Գերմանացի բանաստեղծ, արձակագիր, գրականության Նոբելյան մրցանակիտապնակիր Հերման Հենսեն մի առիթով ասել է. Արվեստը հոգու լեզուն է ներքին թշտիրների արտահայտման ու պահպանման տեխնիկան։ Այդ հոգու լեզվով են ապրում և ստեղծագործում երիտասարդ ամուսիններ Արտակ Թադևոսյանն ու Հայարփի Գևորգյանը։ Վերջիններս գործազրուկների կարգավիճակից դուրս գալու ձգտումով իրենց համար ստեղծել են նոր մասնագիտություն, սկսել տիրապետել նոր արվեստի։ Արտակը մասնագիտությամբ նկարիչ է, ներկայում սակայն զբաղվում է դեկորատիվ արվեստի ստեղծմամբ և մետաղագործությամբ, իսկ որպես հում կտրել է պարկուչները։ Արտակը համոզված է, որ այն ինչ կարող է մարդու կյանք խլել, կարող է նաև մարդուն զարտարել։ Պարկուչը, որը նաև բռնություն է, հա, իրանով այդ բռնություն է, ինքը իր մեջ իմ աշխատանքներով էս փորձել եմ ցուստալ, որ նաև այդ ոչ բռնությանը, հա, ավելի շատ խաղաղության կոչ է, ամեն ինչը ինքնուս է։ Օտար լեզուների մասնագետ եմ, անգլերեն և ռուսերեն լեզուների, ուրեմն հիմա զբաղվում եմ ծրագործ աշխատանքներ, խաղալիքներ ստեղծելով, ու այդ միտքը իմ արտակի մեջ հղացել է այն ժամանակ, երբ որ անգործության ենք մատնվել, հա, այստեղ զբաղվածություն չունենք, ու որոշեցինք, որ դուրս գանք այդ գործազրուկների շարքից ու ինչ-որ մի բան անենք, ստեղծենք, ու արտակը սկսեց զբաղվել իր մետաղներով բիժուններ սարքելով, իսկ ես սկսեցի խաղալիքներ գործել, ստեղծեցինք հայարը մեր անունների հապավումներով առաջին մասերի, ու իրար հետ իրար թիկունք այսպես զարգացնում ենք ու դեռ շարունակելու ենք։ Մետաղալարելն էլ կարող են ծառայել որպես նյութ, որոնցով կստեղծվեն գեղեցիկ գործեր կիրառական արվեստի բնագավառում։ Կորիզները ունեն շատ հետաքրքիր յուրօրինակ և չկրկնվող տեսք։ Կորիզները երբեք նման չեն մեկը մյուսին, համոզված է արվեստագետը։ Հա, ամենամեծ արվեստագետն ու նկարիչը դիտ բնությունն է, ու երբ որ բնությունը տեսնես այդ կորիզի իր գեղեցկությունը, անկախ քեզնից կուզենաս, որ ես փորձել եմ իրանք իրարեմ նաև այդ զարդերի մեջ ունենանել այդ բանը։ Այս խաշկարը ստեղծվել է այս մեր ապրիլյան քառորյա պատերազմի ազդված, հա, այդ ամեն ինչի։ Արտակն ու Հայարփին ստեղծելով հայարը սկզբում իրենց ստեղծած իրերի մասին տեղեկացրել են սոցիալական ցանցերով և այդ կերպ ձեռք բերել ճանաչում, մասնակցել են բազմաթիվ ցուցահանդեսների։ Առաջիկայում փետրվարի 12-ից 28-ին պատրաստվում են մասնակցելու առաջին համաշխարհային պատերազմի 100-ամյակին նվիրված մեծամասշտաբ ցուցահանդեսին։ Զենքի պարգուժների հետաքրքրված առաջին համաշխարհային պատերազմի 100-ամյակի շրջանակներում կատարվել է ցուցահանդեսներ մոտ 40-45 պետության արվեստագետների հրավերներ կան, 7 պետություն, 14 արվեստագետներ են եղել, հա, կփորձենք, ուրախ եմ, որ պետք է ներգրավեմ նաև մեր Գյումրին, հա, առաջի հերթին, Հայաստանը, բայց Գյումրին։ Լուսնե Պողոսյան, Տիգրան Կասապյան, Օրագիծ։